Բարի երեկո, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում Նանեն է, եւ տաղավարում ձեզ համար աշխատում ենք մենք Խաչատուր Մելքումյանը եւ Սաթինե Մինասյանը։ Ընդամենը մի քանի օրից մենք հրաժեշտ ենք տալու 2016 թվականին եւ կդիմավորենք 2017-ը։ Անկախ նրանից, թե ինչպիսին էր հեռացող տարին, յուրաքանչյուրն իր ակնկալիքներն ու հույսերն ունի նոր 2017 թվականի հետ կապված։ Ամեն ընտանիք նոր տարին դիմավորելու իր ներընտանեկան ավանդույթներն ու հավատալիքները ունի։ Սակայն մեկ բան ընդհանուր է բոլորի համար. ինչպես տարին դիմավորես, այնպես էլ այն կանցնի։ Եվ երևի թե դրանով է պայմանավորված նախատոնական այսօրերի եռուզեռը, երբ բոլորը մաքրում են, թխում, եփում, զարդարում եւ անթատ վազվզում նվերների փնտրտուքի մեջ։ Որովհետեւ ամանոր ընտանեկան տոն է եւ ընտանիքի անդամների գոհունակությունը յուրաքանչյուրիս գեր նպատակն է։ Ամանոր այն տոնն է, որը իր շուրջը համախմբում ընտանիքի անդամներին, պարուրված է երեխաներից վարձի ծաղով, անփոփոխ եղևնու բույրով և տոնածառի խաղալիքների վառ գույներով։ Թույլ տուր քեզ հետ չհամաձայնել, քո ասածը ենթադրում է տուն, ընտանեկան ընթրիք, անփոփոխ ճաշատեսակներ, տոնածառ հին խաղալիքներով, բայց մարդիկ այսօր փորձում են չկարչել հնից և տոնածառը զարդարում են տարեցույցին, կենթանակերպին համապատասխան խաղալիքներով, իսկ ամանորը ընդհանրապես փորձում են դրսում անցկացնել, նույնիսկ երկրից դուրս։ Վերջին շրջանում տենդենց է նկատվում հասարակության, հատկապես երիտասարդության շրջանում, որ հիմնականում ամանորի գիշերը դիմավորեն դրսում, ոչ թե ընտանիքներում, այսինքն դա էլ սխալ կլինի, եթե ընտանիքում չեն դիմավորում, այլ ժամը 12-ին, երբ կեսգիշերը արդեն ժամացույցի սլակները արդեն ազդարարում են կեսգիշերը, մարդիկ իրենց օջախներում շամպայն են բացում, սա ժամանակակից և յուրաքանչյուրի ընտանիքում այս երևույթն է, շամպայն են բացում, միմյանց շնորհավորում են, այնուհետև արդեն գիշերվա ժամը 1-ին դուրս են գալիս որևէ սրահում դիմավորելու, որովհետև կարծում եմ ճիշտ մոտեցում է, եթե վերցնենք ժամանակակից մարդու աչքերով, սա ճիշտ մոտեցում է, որովհետև սրահներում արդեն գործում են երաժշտական խմբեր, շոու ծրագրեր, կենթանի երաժշտությամբ և տարին դիմավորում են այդպես լավ տրամադրությամբ։ Սրահներում սկսվում է ժամը 1-ին և ավարտվում է լուսաբացին, ժամը 6-ին կամ 7-ին, միջև այդ ժամը նույնիսկ մենք էլ չենք հոգնում, թեև աշխատում ենք, ասենք ում համար տոն է, ում համար աշխատանք է, բայց դու էլ ինտեգրվում ես քեզանից անկախ, մտնում ես այնտեղ և ինձ համար էլ է օրը առանձնանում, որ թե պետ աշխատում եմ, բայց ինձ համար էլ է օրը առանձնանում նրա համար, որ ես էլ դրա անմիջական մասնակիցն եմ, դրա անմիջական վկան եմ, կազմակերպիչն եմ և նոր տարին իմ կողքով չի անցնում անտարբեր, ես դրա մեջ եմ, անընդհատ այդ շարժի մեջ եմ և դրա համար ինձ համար էլ հաճելի է աշխատել նոր տարվա գիշերը, բայց շատ կցանկանայի, որ ոչ միայն նոր տարին, նոր տարվան այդպես մեծ տեղ տան, այլև Սուրբ Ծննդյան տոներին, որովհետև դրանից մի քանի օր անց նաև Սուրբ Ծնունդն է, և ուզում եմ, որ բոլորը մասնակցեն, սկսած ամսի 5-ի, հունվարի 5-ի ճրագալույսի պատարակից և լույսը տուն բերելուց, այնուհետև շարունակեն հունվարի 6-ին, այնպես ինչպես կարգն է, զարդարեն սեղանը, ոչ թե խորովածներով կամ ցանկացած խմիչքներով, այլ ինչպես պահանջում է Աստվածաշունչը կամ եկեղեցին։ Թեև պետք է նաև նշեմ, որ ժամանակակից երիտասարդները նաև մեծ տեղ են տալիս կրոնին, ազգային հավատքին, բայց ուզում եմ, որ դա արմատավորվի մեր մեջ, ոչ թե լինի ձևական։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես արտերկրում ամանորը նշելուն, արդեն այո, այստեղից էլ ցանկացողներ կան, այստեղից էլ հետաքրքրվողներ կան, հիմնականում ցանկանում են Դուբայ, Եգիպտոս, այսինքն ավելի տաք երկրներ, տաք տեղեր, որտեղ որ և ասեմ, որ համեմատաբար այսօր հանգստյան տները, որոնք նոր տարվա փաթեթներ են վաճառում, եթե ավիատոմսը չհաշվենք, կարող եմ փաստել, որ նշած տեղերը ավելի մատչելի են, քան ստե օրինակ մեր Ծաղկաձորը կամ Դիլիջանը։ Մենք ունենք բազմաթիվ փաթեթներ, հագեցած տարբեր, ուրեմն միջոցառումների տարբեր բովանդակություններով, չգիտեմ, այնտեղ տարբեր օրերի քանակով, հա, նայած ինչպես են ցանկանում, լսելով մենք հաճախորդին, ինչ է ուզում, որտեղ է ուզում, ինչ կլիմա, ծով լինի, չլինի, հյուրանոցը քանի աստղանին լինի, այսպես,
Եվ ըստ այդը մենք ունենք բազմաթիվ փաթեթներ, իդեմս նաև մեր գործընկերների առաջարկների, որոնք արդ երկրում մենք ունենք բոլորին, գրեթե բոլոր տեղերը, մի քանիսին, եւ մենք արդեն համագործակցելով առաջարկում ենք հնարավորինս մատչելի տարբերակ, եւ շատ արագ հաջողությունը կողմնորոշվում է, ընդրում է, ընդրություն է կատարում, եւ մենք ապահովում ենք վիզաների աջակցություն, փաստաթղթերի լրացում, չգիտեմ, ինչ որ անում են Երևանում։ Իդեպ ոչ միայն արտերկիրն է գրավիչ Ամանորյա հանգստի համար։ Հավատա տարեստարի ավելի շատ մարդիկ են իրենց հանգստի վայր ընտրում Արցախը։ Այստեղից ցանկանում են գնալ Երևան, ցանկանում են գնալ Ծաղկաձոր, Դիլիջան, Ջերմուկ, ավելի շատ, եւ հակառակը երևանցիները գալիս են այստեղ։ Եվ մենք այս տարի ունենք ահագին մեծ քանակ, որ հիմա արդեն ամրագրում ենք կադարը Ստեփանակերտում, Կանձասարում, որ այստեղ են անցկացնելու նոր տարվա տոնակատարությունները, եւ կարող եմ ասել, որ բավական մատչելի, բավական լավ հնարավորություններ կան այստեղ, եւ ինչու՞ չէ, սա նաեւ նպաստում է մեր գործնական զարգացմանը։ Կարող եմ ասել, որ չենք զիջում ոչ մեկին, ոչ մի համալիրի։ Այստեղ է գտնվում նաև տարածաշրջանում ամենալավագույն հյուրանոցներից մեկը Valex Garden Hotel-ը, որը որ չի զիջում ոչ մի հյուրանոցի, armenian ու էլի կան հյուրանոցներ, որոնք որ շատ լավ պայմաններ ունեն, շատ հնարավորություններ ունեն, եւ հիմա ընդամենը կազմակերպել է հարկավոր, որը որ մենք անում ենք։ Եվ ես նորից եմ նշում, տարեց տարի, օրինակ եթե թվերով խոսենք, հա 2015 թվականին ընդհանրապես մեր գործնեությունում տուրիստների, միջազգային մակարդակի տուրիստների աճը ավելի շատ էր, քան 16 թվականին, բայց Հայաստանից ներքին տուրիստների աճը, եթե համեմատենք, հա, ներքին, որ հայաստանցիներն են, այսինքն հայաստանյան ռեզիդենտների մուտքը դեպի Արցախ 2016-ին գրեթե կրկնապատկվեց։ Վերջին երկու տարիներին հատկապես նկատել եմ, որ երբ սրահում աշխատում եմ, նոր տարվա գիշերը, եթե չափազանցություն չլինի, մոտ 30 հոգի միայն այն սրահը, որտեղ աշխատել եմ ես, եղել են այդտեղ։ Եվ երբ հարցրեցի հետաքրքրության համար, ինչու եք որոշել դիմավորել Արցախում, նրանք պատասխանել են կես կատակ, կես լուրջ, ասում են նրանք, ովքեր տարին սկսում են Արցախից, ճանապարհը հարթ է լինում եւ ասֆալտապատ, տարին լինում է բարեբեր ավելի, եւ իսկ եթե չքաղաքականացնենք, ապա այս ամենի հիմքում առաջին հերթին նկած է հայրենասիրությունը։ Նրանք շատերը, իհարկե թեկուզ մեր մայր հայրենիքում ապրողները, Արցախը ընտրում են որպես սահման եւ ասում են, որ տարին ուզում ենք սկսել սահմանից, տարին սկսում ենք Արցախից, եւ դա Արցախը հայության շրջանում բրենդային ինչ որ այսպես երկիր է։ Իմ կարծիքով կեսգիշերից հետո իսկապես կարելի է հաճելի մարդկանց հետ հաճելի մի վայրում հավաքվել։ Դա հատկապես հաճելի կլինի կանանց համար, ովքեր ստիպված չեն լինի պարբերաբար թարմացրել այդպես էլ չհամտեսված ուտեստները։ Իդեպ դա հնարավորություն կտա նաև միջև կեսգիշեր վայելել կազմակերպվող տոնակամիջոցառումները։ Սակայն հենց կեսգիշերին պետք է լինել տանը հարազատների հետ։ Դեկտեմբերի 31-ին առաօտվանից Ստեփանակերտի բնակիչների համար կկազմակերպվի ամանորյա ակցիա, ուրեմն քաղաքի տարբեր փողոցներով, թաղամասերով կշրջի հատուկ զարդարված ավտոմեքենա, կհնչեն շնորհավորանքներ, երեխաների համար սպասում են նաև անակնկալներ, իսկ երեկոյան վերածնդի հրապարակում ժամը 8-ին տեղի կունենա ամանորյա տոնական համերգը, որը վերջում կուղեկցվի հրավարությամբ։ Հնի ու նորի խաչմերուկը մի յուրահատուկ պահ է արված ու չարվածի մասին խորհելու, անելիքներն ուրվագծելու համար։ Ակամայից մենք հիշում ենք արված սխալները, կորուստները եւ խնդրում ենք ապագային, որ մեր հանդեպ ավելի բարի լինի։ Այսօր դեկտեմբերի 29-ին Հայ Առաքելական Եկեղեցին նշում է Սուրբ Ծննդյան պահքի բարեկենդանը։ Այն ամփոփող նշվում է Սուրբ Ծննդից 7 օր առաջ։ Սուրբ Ծննդյան պահքն իր մեջ ընդգրկում է նաեւ նոր տարվա տոները, մինչև հունվարի 5-ը, Սուրբ Ծննդյան ճրակալույսը։ Դեկտեմբերի 29-ի 3-ից մինչև հունվարի 5-ի 3-ը մարդիկ պահք են պահում։ Այդ ընթացքում օգտագործվում է բացառապես բուսական ծագում ունեցող սնունդ։
Պահպահողները այդ շրջանից դուրս են գալիս հունվարի 5-ի երեկոյան, երբ եկեղեցու մատուցվում է Սուրբ Ծննդյան ճրագալույցի Սուրբ Պատարագ և տրվում է Սուրբ Ծննդյան ավետիսը։ Դա իհարկե չի նշանակում, որ եկեղեցին չի ընդունում Նոր տարվա խորհուրդը։ Հոգևոր հայրերը նշում են այդ օրը որպես Հին տարվա վերջ և Նոր տարվա սկիզբ, որի առաջին մեծ տոնը կլինի Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Դեկտեմբերի 31-ին երեկոյան ժամը 11:30-ից մինչև հունվարի 1-ի ժամը 12:30-ը եկեղեցու միասնական աղոթք է հնչում, սակայն պահքի շրջանը որոշակի զսպվածություն է ենթադրում, որին ցավոք սրտի մենք դեռ պատրաստ չենք։ Իմ կարծիքով յուրաքանչյուրից պարտքն է հետեզհետե վերանայել մեր ամանորյա սննդակարգը, մոտենալ մեր նախնիների ազգային սովորույթներին, համեստորեն նշելով ամանորը և ավելի մեծ ցնծությամբ սպասելով Սուրբ Ծննդյան տոնը։ Իհարկե, մենք չենք կարող ստիպել բոլորին, ասենք դուք չպիտի ոչ մի բան նշեք կամ հաց շուտեք կամ շնորհավորեք իրար, շամպայն չխմեք, բաժակներ չզարկեք, շնորհավորեք։ Չէ, մարդիկ ազատ են, կարող են անել, բայց երբ որ մենք համարում ենք մեկ քրիստոնյա, համարում ենք եկեղեցու հետևորդներ, մենք պիտի նախ մտնենք եկեղեցի այդ օրը, պիտի նախ շնորհակալություն ասենք Աստծուն, են անցած մեկ տարվա, որ մեզ կյանք է տվել, որ մենք հասել ենք այդ օրվան, որ մենք ունեցել ենք հաջողություններ այդ տարվա մեջ, բայց նաև պիտի աղոթենք, որ այն փորձությունները, որ կար, Աստված այս գալիք տարվա մեջ մեզ հեռու պահի այդ փորձություններից, խաղաղության մեջ պահի, և սրանք սրտաբուխ աղոթքներ են, որ կա գրանցված ժամագրքի մեջ, բայց և եթե մարդիկ շատ են եկեղեցում, եթե մարդիկ մասնակից են, այդ բոլորի աղոթքը ավելի ընդունելի Աստծուն, հա, միասնական մեծ աղոթքը ավելի է ընդունելի։ Իհարկե վստահ է, որ մեր ժողովրդի շատ-շատերը այդ նույն պահին, հա, Նոր տարվա պահին փառք են տալիս Աստծուն, շատ-շատերը կամ բարեպաշտ ժողովուրդ կամ որ չեն հասցնում եկեղեցի գնալ կամ հեռու են, փառք են տալիս Աստծուն, բայց մեր միասնական հավաքված աղոթքը ավելի զորեղ է։ Դրա համար ես սիրով կհրավիրեմ բոլորին մասնակից լինել, աղոթակից լինել, որպեսզի Աստված էլ տեսնելով դարձը ժողովրդի մեծ օրհնություն բերի։ Ինչքան երկրի թագավորը, ինչքան ժողովուրդը դեպի Աստված է եղել, այնքան օրհնությունը շատ է եղել։ Հա, եթե մեր պետության ղեկավարները թողեն այդ ճոխսեղանները և մասնակցեն եկեղեցական աղոթքին այդ օրը, պիտի վստահ լինեն, որ Աստված հակադարձ մեծ օրհնություն պիտի բերի։ Դրա համար ես բոլորին էլ հրավիրում, սկսած ղեկավարությունից մինչև վերջին մանուկը, որ գան, մասնակցեն թե Ստեփանակերտում, թե Շուշիում, թե մեր գործող բոլոր եկեղեցիներում, սիրով հրավիրում ենք։ Կյանքը մշտական ընթացք է և փոփոխությունները բնական են, սակայն մենք պետք է հիշենք, որ պարտավոր ենք պահպանել ավանդույթները սերունդներին փոխանցելու համար։ Առաջարկում եմ ավանդույթների և ամանորը նշելու մեր նախնիների սովորույթների մասին խոսենք ազգագրագետ Լեռնի Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ամանորից առաջ բնականաբար ուզում ենք ձեզ հետ խոսել ամանորի հենց այդ արարողությունից։ Այո, ուզենք պարզել մեր նախնիները ինչպես էին նշում ամանորը։ Ասեմ, որ հին հայերը, ըստ Լևոն Ալիշյանի, Նոր տարին նշել են բնության զարթունքի գարանամուտի օրը, այսինքն մարտի 21-ի լույս 22-ի գիշերը, և այդ նույնը պնդում էր հետագայում հայկական տոնացույցով զբաղվող Սեմյոնովան, և այդպես մտել է մեր իրականության մեջ։ Հաջորդը կապված է Հայկ և Բելի առասպելի հետ, Նավասարդյան տտոները, որը հայ պատմիչների աշխատություններում, երկասիրություններում և ինչպես նաև Մատենադարանում պահվող ձեռագիր, տարբեր ձեռագիր հիշատակարանում նշվում է որպես տոնք, հունցք և պտղոց, այսինքն այդպես, և սա համարվում էր հենց տարվա սկիզբը, որը կապված է բերքահավաքի հետ, ինչպես նաև ավանդաբար ասում են, որ իսկ Նավասարդը ըստ Հայոց տոնացույցի տևում էր օգոստոսի 11-ից մինչև սեպտեմբերի 9-ը, և նաև ավանդաբար համարվում էր այդ օրը, որ հայկը սպանեց Բելին։ Դա բայց բերքի տոն կարելի է, չէ՞, համարել այսօրվա։ Այո, բերքի տոներ, բայց նաև Նոր տարվա սկիզբը, ասեմ ձեզ, որ դրա մնացուկները ընդհանուր մինչև 20-րդ դարվա սկիզբը պահպանվել է հատկապես արևելահայոց գավառներում, հատկապես Տաուր, Սյունիք, Արցախ։ Դա մի քիչ պարզապես ինքը ասեմ ձեզ, որ ամանորը և Նավասարդը եղել են շարժական տոներ, այսինքն նախկիններում այդպես եղել, հետո հայ առաքելական եկեղեցին այդ ամենը կանոնակարգել է
եւ հստակ արդեն նշվել է, թե երբ պետք է նշվի նոր տարին եւ առաջին անգամ այդ տոնացույցի կարգավորումը, տոմարի կարգավորումը զբաղվել է հայ պատմիչներից, ընդհանրապես հայ մատենագիրներից Անանյաս Շիրակարցին, որին հետագայում շարունակել արդեն 11-րդ դարում Հովհաննես Իմաստասերը։ Ընդհանրապես այդ նոր տարվա նշումը կապված է տոմարի հետ, նախկինում ընդունված էր Հուլիան տոմարը, որը կապված է Հուլիի Հուլիոս Կեսարի հետ, և այդ տոմարը մտցվել է Քրիստոս առաջ 45 թվականին, երտևել է մինչև 1582 թվականը, և ահա այդ հին նոր տարվա այդ խառնաշփոթը, այդ տեղից որոշակյորեն կպարզաբանենք, ամեն ինչը իր տեղը կընկնի, որտեվ ըստ Հուլիան տոմարի տարին տևում էր 365-որ 46 ժամ, իսկ Գրիգորյան, այսինքն տոմարով 365 օր, այնտեղ ուրեմն 45 ժամ, 18 րոպե եւ ուրեմն 16 վայրկյան, այսինքն ահա այդ հետագայում, երբ որ Գրիգորիս պապը հրավիրեց իտալացի աստղագետների եւ տոմարագետների, որպեսզի նոր տարվա սկիզբը համարվեն, դա եղել է ընդունվեց Ալոյիս Լիլիոյի աստղագետ, իտալացի աստղագետ Ալոյիս Լիլիոյի առաջարկը, եւ երբ Քրիստոսից առաջ 45 թվականից մինչեւ 1582 թվականից ընկած ժամանակաշրջանի գումարումը եղավ 10 օր, եւ հոկտեմբերի, երբ որ դա եղել է հոկտեմբերի 5-ին, արդեն հաջորդը համարվեց ոչ թե հոկտեմբերի 6-ը, այլ հոկտեմբերի 15-ը, այսինքն գումարվեց այդ 10 օրը, պլյուս երբ որ 1918 թվականին պաշտոնապես Գրիգորյան օրացույցը մտավ, ասենք ամբողջ այն ժամանակ դեռևս ռուսական կայսրության, թեկուզիև հոկտեմբերյան հեղաշրջում եղել, բայց դեռևս ռուսական կայսրության այդ բանը պահպանվում էր, մտավ արդեն ընդհանուր ռուսական կայսրության մեջ, եւ այդտեղ նաեւ եղավ այդ 336 տարիների տարբերությունը 1582-ից մինչև 1918 թվականին, որը տևեց 3 օր, եւ դրա համար 13 օրվա այդ տարբերությունը գալիս է հենց այդտեղից, իսկ Հայաստանի Հանրապետությունում պաշտոնապես Գրիգորյան տոմարը ընդունվեց 1920 թվականի դեկտեմբերի 2-ին, չնայած դրանից առաջ դեռևս 18-րդ դարում Սիմեոն Երևանցի կաթողիկոսը հունվարի 1-ը համարել է որպես տարվա սկիզբ եւ նոր տարին, բայց դա պայմանական օր էր, չէ, ասենք հատուկ ինչ որ բանի հետ կապված, արեմ ասեմ ձեզ, որ ուրեմն ինքը այդ, երբ որ այդ ամենը մտավ սկզբնական շրջանում, դա մտավ արևմտահայոց կենցաղի մեջ, իսկ ընդհանրապես հայկական գաղթավարերում հունվարի 1-ը շատ ավելի շուտ էին տոնում կապված Գրիգորյան տոմարին, այսինքն իտալահայերը, հետագայում արդեն հոլանդահայությունը, լեհահայերը շատ ավելի վաղ ժամանակաշրջանում են սկսել, այսինքն սկսած 16-րդ դարի վերջից արդեն իրենք ընդունել են դա, իսկ 18-րդ դարում արդեն Սիմեոն Երևանցի կաթողիկոսը հունվարի 1-ը համարեց որպես նոր տարվա սկիզբ, այսինքն Քրիստոսի որպես ուրեմն Քրիստոսի ծննդից, այսինքն մի 5 օր առաջ։ Ասեմ նաև, որ ինքը սկզբնական շրջանում արևմտահայաստանում տարածվեց, իսկ արևելյան Հայաստանում ընդհանուր մինչև 20-րդ դարի սկիզբը շատ գյուղական բնակավայրերում նոր տարին նշվում էր նախրաթողի օրը, այսինքն դա ասենք նոյեմբերի ընկնում էր հոկտեմբերից մինչև նոյեմբեր ընկած ահա այդ հատվածը, եւ դա երբ որ անասունները սարից իջեցնում էին տուն, եւ դա համարվում էր տոնական ժամանակաշրջան, որտեւ որպես տարին ավարտված եւ նոր տարվա սկիզբ, եւ այդ իսկ պատճառով արևելահայկական որոշ շրջաններում, այդ թվում նաեւ Տաուշում, Սյունիքում եւ Արցախում տարածված էր, այսինքն ոչ թե պասի կերակուրներ, այլ ուտիսվա կերակուրներ, ասենք կոնկրետ մեր արցախյան բանում կուրկուտը, իսկ հիմնականում ամբողջ, ասենք հայ առաքելական եկեղեցին, որ ընդունվել հունվարի 1-ը, ինքը 10 օր էր, այսինքն քանի որ ծննդյան տներից առաջ էր, դրա համար ասենք պասի կերակուրները բավականին շատ մեծ տարածում են գտել։ Ասեմ, որ քաղաքային բնակավայրերում հունվարի 1-ը շատ ավելի արագ ներմուծվեց, քան գյուղական բնակավայրերում, խոսքս արևելյան Հայաստանի վերաբերում։ Իսկ էլի անդրադառնանք օգոստոսի 11-ին մեր հիմնական ամանորին, հա, ամանոր ասենք տարեսկիզբ, ասենք 100 մոտ 20-120 000 զորք էր հավաքվում,
թակավորն էր գալիս, ազգովի էին նշում ըստ էության։ Ընդհանրապես ամանորի ազդեցությունը մեր հայկական տոնացույցի վրա բավականին մեծ է։ Այսինքն դրա մենք վերապրուկները կարող ենք տեսնել, թե բուն բարեկենդանի տոնակատարությունների ժամանակ, մենք կարող ենք դա տեսնել Վարդավառի տոնակատարությունների ժամանակ, դա մենք կարող ենք տեսնել կոնկրետ Վանատուր Աստծու Պաշտամունքի հետքերը Սուրբ Հովհաննես Կարապետի տոնի հետ կապված այդ, ուրեմն տոնի հետ կապված այդ արարողությունների ժամանակ այդ վերապրուկները, այսինքն ամանորը հայկական տոնացույցի վրա շատ մեծ ազդեցություն է թողել, եւ պատահական չէ, որ նախկինում այդպես շատ մեծ շուկով նշվում էր, եւ դա մեզ համար ամենակարևոր տոնն էր, եւ այդ վերապրուկները տեղափոխվել են հետագայում այլ տոների, իր ազդեցությունը թողել այլ տոների վրա։ Խոսենք տոնածառի մասին։ Տոնածառը ընդհանրապես, այսինքն որպես այդպեսին այսօրվա մեր պատկերացրած, այո, պատկերացրած, այսինքն այսօր որ կա, դա ներմուծված երևույթ է, որտեղ առաջին անգամ ծառ զարդարելու, այսինքն տոնածառ կոնկրետ Երևանի զարդարելու սովորությունը մտել է, ներմուծվել է, այսինքն Եվրոպայից, կոնկրետ ռեֆորմացիայի առաջնորդ Մարտին Լյութերը առաջին անգամ տոնածառը, այսինքն Երևանի վրա դրվեց մոմով առած լույսը, եւ այդ սովորույթը հետագայում տարբեր փոխակերպումներ ապրելով մտավ համաեվրոպական կենցաղ, այնտեղից էլ տարածվեց նաեւ այլ ժողովուրդների մոտ։ Իսկ ընդհանրապես ծառի պաշտամունքը հայ իրականության մեջ դա բավականին խոր արմատներ ունի, եւ ծառ զարդարը, հենց ծաղկազարդի տոն ծառ զարդարելու սովորույթը մեր հայ իրականության մեջ բավականին տարածված է եղել, եւ նաեւ նույն ամանորի հետ կապված, պարզապես մի վերապրույկի օրինակ ասեմ, Լոռիում կար սովորույթ, երբ որ մարդիկ գերան էին բերում, մցում էին օջախը եւ դնում կրակի վրա, եւ այդ գերանը ընդհատ պիտի վառվեր, եւ նրա այդ ածուխները պետք է տարվեր, մնացորդները պետք է տարվեր, եւ արտերի իրենց ցանած արտերի շրջակայքում պետք է թաղվեր, որպեսզի տարերին անձրև առատ լինի, բերք առատ լինի եւ այլն, եւ այ դա համարվում էր տարեմտի քոթուկ։ Այսինքն հենց ծառի պաշտամունքի մի օրինակ, որը վերապրուկային ձևով մտել է մեր կենցաղ, այսինքն հայ ժողովրդի կենցաղը, եւ ընդհանրապես Պոնտոսի հայերի մեջ օրինակ տարածված էր ձիթենու ճյուղի զարդարումը, տարբեր, ասենք օրինակ ընկույզով, տարբեր չրեղենով եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես այդ զարդարելու սովորույթը մեր մոտ կար, բայց այս ձևով իհարկե սա ներմուծված երևույթ է։ Զարդարում էին բնականաբար նաև պտուղներով։ Անպայման, ես նշեցի, որ ձիթենի ճյուղը կախում էին ընկույզ, կախում էին տարբեր տեսակի մրգեղեն, չիր, չարմիչ եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմնականում զարդարվում էր տարբեր տեսակի մրգեղենով եւ պտուղներով։ Իդ ձեռքի աշխատանքներով երևի։ Միանշանակ, ընդհանրապես նոր տարվա այդ Արցախում էլ էր տարածված, երբ որ տան մուտքի մոտ կարմիր լաթ էին փռում, կամ տան ծառից կարմիր թելեր էին կապում տարբեր տեսակի, եւ սա նույնպես, ահա այդ ուրեմն ծառ զարդարելու վերապրուկն է մտած մեր կենցաղ։ Առաջարկում տոնածառ զարդարման մասին պատմող տեսանյութը դիտենք, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հնուց գոյություն ունեին կրոնական կանոններ ծննդյան ծառի զարդարանքի համար։ Գագաթը զարդարում է Բեթլեհեմյան աստղը, որը ի դեպ 1930-ական թվականներին փոխարինվեց կարմիր հնգանկյուն աստղով։ Տոնածառը զարդարող գնդերը նախկինում խնձորներ էին, որոնք խորհրդանշում էին այն արգելված պտուղը, որը փորձել են Ադամն ու Եվան։ Վառվող մոմերը խորհրդանշում էին Հիսուս Քրիստոսի զոհաբերությունը, իսկ ձևավոր քաղցրաբլիթները եւ թփածկաբլիթները հիշեցնում են անալի հացերը, որոնք խորհրդանշում են նշխարքը։ Այսպիսով տոնածառի խաղալիքները նախկինում բացառապես սնունդ էին, հավքիթներն ու թփածկաբլիթները ճյուղերի վրա օրորվում էին մրգերի, քաղցրավենիկների եւ ընկույզների կողքին։ 17-րդ դարից սկսել են պատրաստել ավելի տոնական խաղալիքներ, ոսկեզօծում էին տարբեր իրեր եւ հավքիթների դատարկ եղևները, թղթից եւ բամբակից պատրաստում էին ծաղիկներ։ Իսկ առաջին խաղալիքները պատրաստվել են 1848 թվականին Լաուշա բնակավայրում։ Դրանք պատրաստվում էին թափանցիկ կամ գունավոր ապակուց։ Հայ իրականության մեջ տոնածառ որպես այդպիսին չի եղել, բայց հին հայերը ունեցել են ծառերի պաշտամունք։ Հիմա էլ ծավայրերում զարդարվող ցանկությունների ծառերը հայոցին տոնածառերի մնացուկներն են։
Հնուցի վեր հայերը եղելու փոխարեն ամանորին զարդարել են դիտապտղի կամ խնկի ծառը։ Ընդ որում զարդերը եղել են բնության պարկևներ եւ բացարձակապես բնական։ Նոր տարվա երեկոյան ձիթենու համեմատաբար հասճյուղը խրել են նախապես թխված մեծ հացի կամ բաղարջի մեջ։ Այդ ճյուղը կաղանդի ծառ է կոչվում։ Տանանդամները նախ ընկուզեղենով զարդարում էին ճյուղը, այնուհետև տանտերը ճյուղը տան մեր եկեղեցի, քահանային օրհն էր տալիս, հետ վերում տուն եւ ամրացնում գերանին։ Տոնածառի խաղալիքները հասկերից, ընկույզներից, թվով 7 պատրաստված զարդարանքներ էին, որոնց վրա կախում էին չրխապները, ինչպես նաև մարդակերպ և կենդանակերպ թխվածքներ։ Նոր տարվա ծառը զարդարում են խնձորով, որը խորհրդանշում է պտղաբերություն, ծորենի հասկերով ի նշանառատության, ինչպես նաև լոբու պատիճներով, որոնք ավանդաբար խորհրդանշում են ընտանիքի ամրությունը, նաև մրգերով, կոպեկներով, փշերով, ուղված չարի դեմ, փոքրիկ կսակներով, որպես առատության և լիության խորհրդանիշ։ Քրիստոնեության շրջանում ծառի պաշտամունքը դրսևորվել է ծաղկազարդի, խաղողի օրնման և նոր տարվա տոնածառի արարողության մեջ։ Այս շրջանում որոշակի փոփոխությունների ենթարկվել ձմեռ պապի խորհուրդը։ Դեռևս բարեկենդանի տոնակատարությունների ժամանակ ընդունված էր դիմակներով հանդես գալու, երեխաներին զվարճացնելու և նվերներ բաժանելու սովորույթը։ Սուրբ Սարգսի տոնից որոշ ժամանակ անց նշվում էր նաև Սուրբ Պարթևի օրը, որն անվանում էին Մեծ Պապուկի տոն։ Ընտանեկան խրախճանքի ժամանակ տան մեծ աննկատ դուրս էր գալիս, գողին դնում քոլոս անվան ողսերածայր գլխարկ, դեմքին բրդից սարկած բեղու մորուք էր կպցնում, մեջքին էր մի մեծ տոպրակ էր կրում, որի մեջ էին նվերները, ու ձեռքին գավազան բռնած ներս էր մտնում։ Մեծ Պապուկը ձմեր պապի նախատիպն էր, նվերներն էլ ձեռքի աշխատանքներ էին, կտորից տիկնիկներ կամ փայտե ձիեր, ընդհանրապես տոնական ծառն էր զարդարվում էր ձեռքի աշխատանքներով։ Տոնածառի խաղալիքները յուրահատուկ հուշերի գանձարան են։ Յուրաքանչյուր խաղալիք իր պատմությունն ու բույրը ունի։ Իսկ այն, ինչ պատրաստվել է, ասենք, տատիկի, պապիկի կամ մայրիկի օգնությամբ, գանձ է, որը ջերմացնում է հոգի ցանկացած դժվարությունների ժամանակ։ Այսօր ուրախալի մի հանգամանք անկտառու է։ Տոնածառը եւ ընդհանրապես տան զարդարանքում օրեցօր գերակշռում է ձեռքի աշխատանքը։ Դրան նպաստում է, որքան էլ տարօրինակ չթվա, նաև տեխնիկական առաջընթացը։ Համացանցը ողողված է զանազան օրինակներով, ձևավորողների խորհուրդներով։ Վաճառքում էլ հետզհետե ներմուծված փայլուն խաղալիքները իրենց տեղն են զիջում ձեռքի աշխատանքին։ Այսօր մենք փորձում ենք վերադառնալ մեր արմատներին։ Հավատքը եկեղեցին զբաղեցնում են իրենց արժանվույն տեղը մեր կյանքում։ Ցավոք սրտի դա դեռ չի արտահայտվում ամանորը նշելու մեր շռայլության մեջ, սակայն ասենք տոնածառի զարդարանքում ակնառու է։ Կարմիր աստղին կրկին փոխարինել է Բեթլեհեմյան աստղը, իսկ կանաչ ճյուղերի արանքից մեզ են ժպտում հիանալի հրեշտակները, որոնք խորհրդանշում են Գաբրիել հրեշտակին։ Այդպիսի հրեշտակների մի ամբողջ հավաքածուի ես հանդիպեցի, իմ կարծիքով, մեր քաղաքի հեքիաթային մի անկյունում, որտեղ միմիայն կտորից պատրաստած խաղալիքներ են, յուրաքանչյուրն իր բնավորությամբ և անկրկնելի ժպիտով։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ մենք ես ու Սյուզաննան ստեղծեցինք մեր առաջին տիկնիկը, և ամիսների ընթացքում մենք ստեղծեցինք որոշակի քանակությամբ տիկնիկներ, որոնց հետ շատ կապվեցինք, շատ սիրեցինք նրանց, և որոշեցինք կիսվել նաև մնացածների հետ, և քանի որ նոր տարի է գալիս, մենք որոշեցինք բացել ցուցահանդես վաճառք և ներկայացնել մեր աշխատանքները։ Առաջին հրաշքը, որ ստեղծեցինք, եղել են ծիլդավոճի տիկնիկները։ Հաջորդ օրը ասենք սպասում ենք, որ երկրորդը ստեղծենք։ Երկրորդն էլ ստեղծեցինք, ունեցանք մի 5-6 ծիլդա, հոգնեցինք ծիլդաներից, որոշեցինք մեկ այլ ուրիշ կերպար ստեղծել։ Միանգամից ստեղծեցինք հրեշտակների, որոնք իմ հետևում կան, ամեն մեկը յուրօրինակ է, ամեն մեկն իր ջերմությունը ունի, ամեն մեկի ստեղծելու ընթացքում յուրօրինակ կտենց զգացմունքներ են եղել, մեկի նմանացրել ենք բարեկամներից մեկին, մյուսին հեքիաթային ինչ-որ մի կերպարին, բոլորի ժպիտները, ունքերը, աչքերը գծելուց, ներկելուց, ասեղնագործելուց, համ մեզ է հաճույք պատճառել, համ ինձ թվում է մեր շրջապատի մարդկանց հաճույք կպատճառի։ Ժամանակի ընթացքում կարեցինք, ավելի ստեղծագործեցինք, հոգի դրեցինք արքայադուստրը Սիսեռի հատիկի վրա, որը որ շատ լավ նվեր է մեր ամենափոքր աղջիկների համար։ Աղջիկները իրենց խանութը գաղափարների խանութ անվանեցին և խոստացան ամեն տոնի նախորեին այդպիսի ցուցահանդես վաճառք կազմակերպել, կիսելով մեր քաղաքացիների հետ իրենց երասկոտ հոգու փափուկ գաղափարները։ Ես մտածում եմ, որ մեր երեխաների ապագան ձեռագործ խաղալիքներն են, որոնք որ իրենց մեջ հոգի, սե, ջերմություն են կրում, այլ ոչ թե ներկրված անհասկանալի հումքի ստեղծված խաղալիքները։ Օգտագործել ենք միայն բնական մատերիալներ, օգտագործել ենք հնարավորինս այնպիսի լցոնանյութ, որը որ հակաալերգիկ կլինի, այսինքն մեր ամենափոքր հաճախորդներն էլ կարող են իրենց անվնաս օգտագործել, այսպես ասած, մենք նաև այդ բաներն ենք հաշվի առել։ Բայց դրանից ճաշակ է ձևավորվում մեր փոքր
քաղաքացիների մոտ։ Երբ որ նրանք տեսնում են մենակ ներկրվածը չինականը, ճապոնականը, նրանք նկարում են չինական ու ճապոնական տիկնիկները, բայց երբ որ մտնում են, տեսնում են արդեն ստեղծագործած ձեռքի աշխատանքները, սկսում են իրենց ալբոմներում նկարել հետևյալ խաղալիքները, օրինակ հենց վառ օրինակ իմ աղջիկները, ամբողջ օրը նկարում են այն խաղալիքները, ինչ որ մենք ենք ստեղծել, այլ ոչ թե այն, ինչ որ ցուցադրված է խանութներում։ Պարոն Հովհաննեսյան, ուզում եմ խոսենք նաև էլի կարդացել եմ, որ մենք նաև ընդունված էր մեզ մոտ, որ դրանը կախում էինք քսակ, սպասելով, որ մեջը ինչ-որ բան կդրեն։ Ճլոլանքի սովորույթ, ես տարածված երևույթ էր ողջ հայ իրականության մեջ, բայց տարբեր ձևով էր դա կատարվում։ Օրինակ, մասնավորապես Սյունիքում եւ Արցախում կոչվում էր ճլոլանք, իսկ մյուս տեղում գոտեկախի սովորություն, երբ որ երթիկ ընդհանրապես դա խնամիների մոտիկ ազգականների հետ էր կապարվում, երբ որ երթիկից կախում էին կողովը, այնտեղ տանտիրուհին դրում էր տարբեր տեսակի քաղցրեղեն, անուշեղեն, մրգեղեն եւ հանվում էր։ Իսկ Արցախում եւ Սյունիքում մի քիչ այլ էր, շարաններ էին սարքում եւ իրենք էին այդ ամեն ինչը իջեցնում տանտիրոջ, այսինքն բերում էին, ոչ թե տանում էին, այո։ Այդ տարբերությունը հիմնականում դա էր երկուը, բայց դա նույնպես հետո ամենակարևոր երևույթներից մեկը նոր տարի դա տարեհացի արարողությունն էր, երբ որ տարեհացը թխվում էր եւ տարեհացի մեջ դրվում էր, այսինքն հիմնական գուշակությունը, որ կատարվում էր այդ բանը, էլի մեր ընդհանրապես ժողովրդականի ժողովը ասած դովլաթ կրկենին, եւ իմջած այդ դա կտրվում էր Սուրբ Ծննդից առաջ հունվարի 4-ին, օրինակ Սյունիքում եւ Արցախում այդպես էր կտրում էին, եւ այսինքն ով որ ընկավ այդ դովլաթը, այսպես ասենք, դա համարվում էր այդ տարի իր համար բախտավոր, շատ հարգի էր, երբ որ այդ ավոտը ինքը այդ տարեհացը բաժին էին հանում բոլորին, այսինքն այդ թվում նաև տան կենդանիներին, ամենակարևոր օջախին, եւ երբ որ այդ դովլաթը ընկնում էր օջախին, դա ամենաբախտավորն էր համարվում, բայց այնպես պիտի անեին, որ դանակը այդ դովլաթին հանկարծ չկպներ, դա կարող էր լինել մանրադրամ, կարող էր լինել սիսերի կամ լոբու հատիկ, եւ եթե ըստ ուրեմն ավանդության, եթե դանակը կպչում էր, ապա այդ տարի ընտանիքից որևէ մեկ անդամ պետք է մահանար։ Պարոն Հովհաննեսյան, Ձմեր պապիկի կերպարի մասին խոսենք, երբ մութ գործեց ձեր իրականության մեջ։ Ձմեր պապը նույնպես դա տարածված չէր, դա էլի ներմուծված սովորություն, արևմտահայության մեջ ուսումնասիրողները գտնում են, որ դա կապված է Սուրբ Նիկողայոս հրաշագործի գործնեության հետ, եւ Սուրբ եւ դա կապ ունի հայ եւ հույն իրականության հետ, որովհետեւ ըստ ավանդության Սուրբ Նիկողայոսի հայրը հույն էր, մայրը հայ, եւ ինքը օգնում էր հետագայում այդ ուրեմն սրբի պաշտամունքը բավականին շատ տարածվեց Եվրոպայում, այսօր օրինակ ասեմ, միայն Բելգիայում 300-ից ավելի եկեղեցիներ կոչվում են այդ սրբի անունով, Իտալիայում մոտ 60 եկեղեցի, Անգլիայում եւ այլ եվրոպական երկրներում, իսկ արևելահայ իրականության մեջ դա արդեն 19-րդ դարում ռուսական, ասենք Ձեդ Մարոզի այդ ուրեմն պաշտամ այդ ուրեմն ազնվորության հետ է կապված ներմուծվեց մեր կենցաղ արևելահայության իրականության մեջ։ Իսկ կաղանդեր, կաղանդ պապ, կաղանդ պապ նույնպես, ասենք կաղանդը կալենդա, ասենք լատիներեն այդ բառի ծագում ուներ, եւ դա ավելի շատ արևմտահայ իրականությունում էր տարածվել, օրինակ Ջավախքում, դե գիտեք, ջավախեցիները հիմնականում աշուրա ջավախեցիները, եսինիկատուն հիմնականում մեծամասամբ գաղթել են բարձր հայքից, եւ այդ կարնահայության գաղթի հետեւանքով այդ սովորույթները տարածվել են Ջավախքում, տարածվել են մեծամասամբ նաև Շիրակում։ Կաղանդելը, կաղանդել սովորություն, կարոնակ ասենք ջուրը կաղանդելու սովորություն, երբ որ ամանորի նոր տարվա այդ ուրեմն տոնակատարության ժամանակ դա կարևոր տնից, այսինքն աղբյուրի ջուր բերելու սովորույթը, որին մասնակցում էին հիմնականում երիտասարդները, շատ տարածված էր այդ գավառներում։ Հայ հետհանուսական դիցարանում կար ամանորի, ասենք ամանոր Վանատուրի աստվածն, դրա մասին նշվում է կոնկրետ Ագաթանկյուղի Հայոց պատմության մեջ, նշվում է, որ հատուկ տոն կար, եւ նրա պաշտամունքներ լինում էր
պաշտամունքը իր վայրը գտնվում էր Բագավանում, այսինքն հայոց սրբավայրում, եւ ահա հայոց քրմապետի նստավայրում ամատուր ամանոր վանատուրի աստծո պաշտամունքային նաեւ այնը, այսինքն թե ինչպիսի նշանակություններ հայ ժողովրդի կյանքում, ինքներդ դատեք, երբ որ գլխավոր սրբավայրում է գտնվում ամանոր վանատուրի այդ աստծո պաշտամունքը, պաշտամունքային կենտրոնը։ Նրան գալիս էին, խնդրում էին առատ բերքի համար, բերքը ամեն ինչի, այսինքն նոր տարեվա ընդհանրապես սկիզբը, եւ այդ ամեն վերապրուկները այսօր էլ պահվել է, որովհետեւ ինքը նոր տարին, այսինքն այսօրվա ամանորը կապված է մի շարք արարողությունների, չէ՞, առաջին, այսինքն դա օրինակ բնակավայրի, բնակարանի, ընդհանրապես մարդկանց մաքրությունն է, եւ դրա համար պատահական չէ, որ նոր տարուց առաջ մարդիկ նոր հագուստներ էին հագնում, անպայման պետք է ընտանիքի անդամները բոլորը լողանային, տունը կարևոր սկզբունք էր տան մաքրությունը, դա վերաբերում էր ոչ միայն, ասենք, բուն գլխապանը, որտեղ ընտանիքը ապրում էր, նաեւ դա վերաբերում էր օժանդակ շինությունը, ասենք, օրինակ գոմերը պետք է, գոմը պետք է նույնպես մաքուր լինել, եւ այլն, եւ այլն, մարակը, եւ այլն, այսինքն ամեն ինչը իր ուրեմն տեղ ուներ այդ ամենում։ Հաջորդը դա կապված է ծիսական ուտեստի հետ, կապված է ծիսական հմայական աղոթքների հետ ամեն ինչ, բախտագուշակությունը եւ այլն, այսինքն այդ ամենը հենց այդ վերապրուկային երևույթներն են, որը կար հետանոսական ժամանակաշրջանում եւ որը վերապրուկի ձևով մտել է մինչեւ այսօր էլ պահպանվում է տարբեր իհարկե փոխակերպումներով։ Իսկ տատիկները հատկապես ասում են, ամանորի գիշերը պետք է դուռը բացես, սայլի վերջին ժամանակների հետ կապված է, թե հնուց եկած։ Հիմնականում դա, ասեմ ձեզ, ընդհանրապես տոներ, որևէ այլ, այսինքն ավանդական, որ ասում ենք ավանդական տոն, ուսումնասիրողները հիմնականում ինդիկատորն են 19-րդ դար եւ 20-րդ դար ասկիզբ, որտեւ դրանից առաջ այդ ամեն ինչը բավականին ցակուսերիվ էր, բավականին ոչ կանոնակարգված, ճիշտ է, փորձեր արվել են, բայց օրինակ ասենք նույն հայ մատենագրության մեջ ազգագրական երևույթները անուղղակիորեն են հավաքվել, այսինքն դա կապված էր այս կամ այն քաղաքական կամ սոցիալ-տնտեսական երևույթների հետ, այսինքն հայ պատմիչը, որին այդ ամենը սովորական է թվացել, ինքս գրի առնելու ցանկություն չի առաջացրել։ Ինչը չես կարող ասել օտարի մասին, օրինակ օտար ճանապարհորդները, որոնք միջնադարում եկել են եւ անցել են Հայաստանի վրա, շատ վրայով, շատ ավելի, դրանից առաջ էր հունահռոմեական մատենագրական հուշարձաններ, մեր ամբողջ Քրիստոսի առաջ 5-4 դարերի, այսինքն մեր ամբողջ ավանդական մշակույթը մեծամասն հիմնված է քսենոֆոնի տեղեկությունների վրա, որը մանրամասն նկարագրել է հայ ավանդական կենցաղն ու մշակույթը։ Իսկ օրինակ հայ պատմիչի համար այդ ամենը սովորական եւ գրի առնելու ցանկություն չի առաջացրել։ Ամբողջականության տեսակետից, որը վերաբերվում է, ասենք, կանոնական գրականությանը, որը վերաբերվում է եկեղեցական առողջության, այդ ամենի չի իհարկե գրի առնել, որովհետեւ դա կապված է կրոնի, կապված է ընդհանրապես քրիստոնեության տարածման եւ այդ առողջությունների եւ ընդհանրապես քրիստոնեության ամրապնդման հետ։ Իսկ քրիստոնեությունը այս ամեն ինչը մի քիչ կարգի հրավիրեց, հա, թե կանոնակարգից միանշանակ, իհարկե, որովհետև արդեն հստակ մարդիկ հատկապես քաղաքային բնակավայրերում այդ ամեն ինչը կանոնակարգված էր, եւ նույն ձևով, ասենք, նույն, որ ասում եմ, ամանորին կարևորագույն, ասենք, ուրեմն սկզբունքներից մեկը ծիսական ուտեստն է, հենց պասի այդ ուրեմն ժամանակաշրջանում այդ ուտեստների արկայությունը, եւ իմիջիալից ասեմ ձեզ, այդ 7-ը թիվը պիտի պահպանվեր, դա էլ ինչ որ հիմա էլ միջև սուր ծնունդը 7-օրյա պաս է, նախկինում 40 օր է, այո, 7-օրյա պասն է, եւ այդ 7-ը թիվը պիտի պահվեր թե ուտեստների պատրաստման, թե մրգեղենի, թե չրեղենի մեջ, այսինքն 7 տեսակի պետք է լիներ, 7 բագիններն էլ ունենք, չէ, ահա դրա հետ էլ է կապը, նույն ձևով, ասենք, օրինակ մի քիչ ավելի եթե ծավալենք, նույն 7-օր 7 գիշեր հարսանիկը նույնպես ըստ ավանդության կապված էր հետանոսական դիցարանի 7-ը գլխավոր աստվածությունների հետ, բայց ասեմ ձեզ, որ քրիստոնեությունը այդ ամենը կանոնակարգեց, եւ ի վերջո այսօր ունենք արդեն կանոնակարգված ամանոր։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհավորենք ձեր ամանո գալիք ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհակալություն ձեզ, նորապես ես շնորհավորում եմ, եւ Աստված որպես 2017 թվականը մեր ժողովրդի համար լինի պտղաբեր եւ արգասավոր տարի։ Շնորհակալություն։ Ամանորը հրաշքի սպասում է։
Տարբեր տարիքում տարբեր է հրաշքը մեր կյանքում։ Եթե մանկության տարիներին մենք սպասում ենք հրաշքի, ապա մեծանալով փորձում ենք իրականացնողը դառնալ այդ հրաշքների։ Իսկ ինչ ամանորյա հրաշք առանց ձմեռ պապի։ Հենց նա էլ խոստացավ մեզ հյուր գալ, չնայած այս օրերի իր զբաղվածությանը։ Բարև ձեզ, ձմեռ պապ։ Գիտենք այս օրերին եւի շատ եք զբաղված, սակայն շնորհակալ ենք, որ կարողացաք գալ նաեւ մեր տաղավար։ Այո, այո։ Գիտեք ինչ, իրոք ես շատ զբաղված եմ այս օրերին, որովհետև բոլոր երեխաներին այցելում եմ, նվերներ եմ բաժանում, նրանց լսում եմ, չէ՞ որ երեխաները միշտ ամբողջ տարի պատրաստվում են ձմեռ պապիկին դիմավորելու, հետո նրանք ձմեռ պապիկից անակնկալում են նվերներ, բան, նամակներ եմ ստանում երեխաներից, եւ այդ նամակներին ոչ միայն պիտի պատասխանեմ, այլ այդ նամակների հետքերով ես պիտի մտնեմ նրանց տները, երեխաներին նվերներ բաժանեմ, եւ նրանց լսեմ, ուրախանամ, կամ ուրախացնեմ երեխաներին, հարցեր տամ, հետաքրքիր պատասխաններ լսեմ նրանցից։ Այս քանի օրը ես շրջում եմ Արցախում, կլինեմ Ստեփանակերտում, գյուղերում, բոլոր տեղերը երեխաներին կուրախացնեմ, իրենց նվերներ կբաժանեմ, եւ այսպես, ինչպես միշտ ամեն տարի, այս տարի նույնպես։ Ձմեռ պապ, դուք ամեն սերնդի երեխաների հետ շփվել եք, այսօրվա երեխաները ինչպիսին են։ Երեխաներ կան, շատ երեխաներ, որ սպասում են անհամբեր ձմեռ պապիկին եւ հավատում են ձմեռ պապիկին, կան երեխաներ, որ իրոք չեն հավատում, բայց էլի սպասում են ձմեռ պապիկին։ Դե գիտեք, առաջներում, շատ առաջներում, որ կաղան պապ էր այն ժամանակ, էլի ես կայի նրանց հետ, այդ կաղան պապիների հետ միասին, շրջում էինք, նվերներ էինք բաժանում, ուրիշ էր այն ժամանակ հավատը ձմեռ պապո նկատմամբ, եւ ընդունում էին եւ սպասում էին անհամբեր, ոչ միայն երեխաները, այլ մեծերներ նույնպես։ Դե հիմա ճիշտ ասած, երեխաները այնպես են զարգացել, եւ դա շատ ուրախալի է, շատ հիանալի է, եւ այնպես են խելոքացել, խելոք երեխաներ, այնքան կան, որ ուղղակի ապշում ես։ Տա աստված, որ այս երեխաները լավ մեծանան, բարի լավ մարդիկ դառնան, մեր այս երկրին պիտանի մարդիկ դառնան, կարողանան երկիրը շենացնել, զարգացնել, որովհետև հայը միշտ կրվի հետ հայը գործ չունի, հայը արարել է, ստեղծել է, ստեղծել է եւ ստեղծում է միջև այժմ, եւ պիտի ստեղծի։ Հետո մեր այս պետությունը, որ նորաստեղծ է, թող զարգացնեն, բարգավաճեն։ Ձմեռ պապ, այո, որտեղ դուք եք, այնտեղ հրաշքն է։ Ահա երեխաները բնականաբար հավատում են հրաշքների, բայց կան մեծեր, ովքեր նույնպես հավատում են։ Ինչպիսին է այսօրվա մեծահասակը, ով ժամանակին երեխա էր, ինչպես է նա դիմավորում ձեզ, ինչպես է տոնում այսօրվա ամանորը, շատ է փոխվել հին ժամանակներից։ Գիտեք ինչ, ես ամեն տարի, երբ այցելում եմ երեխաներին, հայ նույն երեխաները հիմա մեծացել, մեծ մարդիկ են դարձել, եւ նրանք այն ժամանակ ինչպես հավատում էին, հավատով սպասում էին ձմեռ պապիկին, այսինքն ինձ, մինչև այսօր էլի հավատով սպասում են։ Դուք պատկերացնում եք, ինչքան հաճելի է, ինչքան հիանալի է, երբ մեծ մարդը հավատով սպասում է ձմեռ պապիկին։ Նոր տարուն, դե նոր տարին խորհրդանիշ է ձմեռ պապիկն էլի։ Ձմեռ պապին սպասողը ենթադրվում է, որ հրաշքների է հավատում, նաև ենթադրվում է, որ բարի մարդ պետք է լինի, բարի մարդիկ են հրաշքների վերջը հավատում։ Այո, ճիշտ է, նկ, հարցը ճիշտ եք տալիս։ Եվ գիտեք ինչ, հրաշքներին պետք է հավատալ, որ կատարվի, եթե չհավատաս, հրաշքը չի կատարվում, իսկ հրաշքը անպայման կատարվում է։ Ամանորյա բարեմաղթանքները, դուք էլի շատ վաղուց, տարբեր տարիների, տարբեր դարերում բարեմաղթանքներ եք հղել ժողովրդին, երեխաներին, փոխվել են բարեմաղթանքները։ Բարեմաղթանքները իմաստը մնացել է նույնը, ճիշտ ասած, բարին է։ Բայո, բայց բարերն են փոխվել։ Հիմա ես ճիշտ ասած, քանի որ այս առիթը ինձ ընձեռնվել է, ես կասեմ, որ ուզում եմ մի երկու բարեմաղթանք հղել մեր Արցախի ժողովրդին։ Ընդրեմ։ Նախ սկսեմ մեր զինվորականներից, մեր հայրենիս պաշտպաններից, որ մեր սահմանները պաշտպանում են, մենք այստեղ ժողովրդով հանգիստ ապրում ենք, խաղաղության մեջ ենք, ես բարեմաղթում եմ, որ նրանք լինեն առողջ, իրենց բազկին ուժ ու կորով, աչալուրջ լինեն, սահմանները լավ պաշտպանեն, թող անցած տարվա նման
պատերազմ չլինի, թող խաղաղություն լինի, եւ դրանք էլ բարեհաջող վերադառնան իրենց ծնողների գիրկը, իրենց քույրերի, եղբայրների գիրկը։ Բարեմաղթում եմ, որպեսզի մեր շինականը ազատ խաղաղ երկնքի տակ կարողանա արտը հերկել, հնձել, թող տարին բերքառատ լինի, նրանք էլ այնքան աշխատեն եւ իրենց քրտնաջան աշխատանքով կարողանան կերակրել մեր հայ ժողովրդին։ Բարեմաղթում եմ մեր շինարարներին, որ այն շենքերը, որ կառուցում են, հիմքերը այնպես ամուր լինեն, որ ոչ մի երկրաշարժ արհավիրք չսասանի այդ հիմքերը։ Բարեմաղթում եմ մեր բոլոր, ասենք, երիտասարդներին, ուսանողներին, որ կարողանան գերազանց սովորել, լավ մասնագիտություն ձեռք բերեն եւ Արցախ աշխարհին պիտանի դառնան։ Բարեմաղթում եմ բոլոր այն ուսուցիչներին, համբերություն եմ ցանկանում նրանց այդ աշակերտների հետ այդ դժվարին աշխատանքը կարողանան տեղով տանել։ Բարեմաղթում եմ մի խոսքով բոլոր արցախցիներին, բոլորին, թող խաղաղություն եմ ցանկանում, երջանկություն եմ ցանկանում բոլորին, ցանկանում եմ, որպեսզի բոլորի ընտանիքներում երեխաների ճիճը այնքան շատ լինի, որ ուղղակի ծնողները, ինչպես ասեմ, ոչ թե ջղայնանան, այլ ակաշները փակեն, ասեն, այս ինչ լավ է, որ ընտանիքում այսքան շատ երեխաներ կան։ Հասկանում եք, չէ՞ որ դա երեխան է մեր ապագան, մեր երկրի ապագան, երեխաներն, ինչքան շատ երեխաներ են, այնքան լավ։ Ցանկանում եմ, որպեսի մեր այդ հիվանդ մարդիկ, որոնք ինչ որ պատճառով հիվանդացել են, շուտապույտ ապակինվեն։ Մի խոսքով, աշխարհի ամենալավ բաներն եմ ցանկանում մեր այս փոքրիկ գողտրի Արցախի ժողովրդին։ Շնորհակալություն ձմեր պարտեզանք։ Ձեր գործերին ենք հաջողություն մաղթում, երեխաները միշտ սպասումով դիմավոր են ձեզ։ Հա, երեխաները սպասում են, անհամբեր սպասում են ձմեր պապիկին։ Դե ես էլ միշտպես միշտ առածաձեռն լինելով միշտ նրանց նվերները բաժանում եմ, նրանց տալիս եմ, եւ հետաքրքիրն այն է, որ երեխաները շատ-շատերը անհամբեր սպասում են ինձ։ Դե ես էլ ինչքան հնարավոր է իմ հնարավորության սահմաններում ցանկանում եմ երեխաներին հաճախել, նրանց նվերներ բաժանել, նրսել նրանց։ Մի խոսքով, նորից ցանկանում եմ, որպես 2017 թիվը, որ պիտի գա ոչ միայն Արցախում, այլ ամբողջ աշխարհում թող դերի խաղաղությունը։ Շնորհակալություն, մենք ձեր աշխատանքից ձեզ չկտրենք, առանց այն էլ շատ ժամանակ կվեցի։ Թող գալիք տարին մեզանից ոչինչ չտանի, այլ միայն ավելացնի։ Խաղաղություն Արցախ աշխարհին։ Շնորհավոր գալիք ամանոր եւ սրբ ծնունդ։ Thank you.